Կապած պետքասեմ հետևյալը, որ այո եղել է այն քննադատությունը, որ մենք հասել ենք նրան, որ ստիպված ենք նման սիմվոլիկ հարկ սահմանել, որպեսզի վիրավոր և զոհված զինծառայողների առողջական խնդիրները, զոհվածների ընտանիքների խնդիրները լուծենք։ Եվ այո, ասվել է, որ բավականին խնդիրներ չեն լուծվել, պետությունը արդյունավետ պետություն չի եղել, դրա համար հասել ենք այդ օրվա։ Հիմա գիտեք, որ բոլորս լցված ենք արդյունավետ պետության կառուցման գործում։ Մենք մեր տեղը, իշխանությունը իր տեղը։ Եվ հետևաբար հիմա կարծում եմ դեռ վաղաժամ է ասել, որ օրինակ այ արդեն քանի որ հեղափոխություն է եղել այս 1000 դրամների օրենքը մենք կվերացնենք, էլ դա պետք չի, որովհետև դա կոնկրետ այս օրերի քննի լուծում այդ հիմնադրամը։ Իրականության մեջ ես դեմ եմ քվիարկել այս ժամանակ, եթե հիշում եք, եւ ընդդիմության մեջ էլ եղա պարակտում, որտեղ մի մասը դեմ քվիարկեցինք, մի մասը կոնկրետ։ Բայց ամեն դեպքում այս խնդիրը միակը չէ, բազմաթիվ խնդիրներ կան, եւ այդ խնդիրները հերթով պետք է լուծենք։ Հենց արդյունավետ պետության գործով են զբաղվում ամեն օր, որ վաղը մյուս օրը որևէ իշխանություն հետ չգա խորհրդարան ու ասի, որ քանի որ անարդյունավետ են եղել, դրա համար էլ եկեք մի հատ ուրիշ հարկել սահմանենք, որտեղ էլի խնդիր ունենք, էլի չեն կարող լուծել։ Բարև ձեզ։ Պարոն Մարտիրյանները սազում են ձեր ասած արդյունավետ պետության կարգը։ Գիտեք, պարքի առաջարկների թեման շատ է քննարկվել, ես չեմ ուզում իմ ներդրումը ունենալ այդ քննարկումների մեջ, ասեմ շատ կա չհետևյալ։ Պետական աշխատավարձերը որոշ դեպքերում իրենց մեջ ներառում են նաև պարքի առաջարկներ, սա իսկ սպանը իմացեք, մարմիններ կան, որ 3 ամիսը մեկ են պարքի առաջարկ ստանում, մարմիններ կան տարին մեկ անգամ են ստանում, և սա ներառված է աշխատավարձային ֆոնդի մեջ։ Ես կարծում եմ հարության բացական արձագանքը այն պատճառով է, որ մարդիկ շատ կարճ ժամանակ էին աշխատել, օրինակ 2 ամիս, 3 ամիս, և աստղաբաշխական թվերով պարքի առաջարկները իրենց տրամադրում, օրինակ Երևանի քաղաքապետը։ Հարկային մարմինները, օրինակ հարկային մարմինները, բազմաթիվ ֆարկ է, բայց կարծում եմ շատ բան է ասվել այս ուղությամբ, եւ պետք է վերանայել նաեւ սկզբունքները, չափորոշիչները, եւ հասկանալ, թե որ դեպքում ի չափորոշների դիարմամբ է տրվելու պարքիավաճառ, կամ ընդհանրապես այդ պարքիավաճառների գումարը ներառել աշխատավարձերի մեջ։ Եթե չեն կիրառում չափորոշները, ուրեմն եկեք ներառենք այդ ֆոնդը աշխատավարձի մեջ, մարդը իմանա, որ ոչ թե իր աշխատավարձերի 200,000 դրամը 100,000-ը կներեք պրեմիա, հա, այլ իմանա 300,000 դրամը, որովհետև հիմա բազմաթիվ հիմնարկներ կան, որ աշխատավարձը ստանում են հետևյալ կերպ, օրինակ 200,000 դրամ աշխատավարձ, 100,000 դրամ պրեմիա, չէ՞, դեռ կարամ ներառել դրա մեջ, որովհետև եթե չենք ստուգում, նա լավ է աշխատել նոր պրեմիան տանք, ուղակի ավտոմատ տալիս են, կամ ներառենք այդ աշխատավարձի մեջ, կամ չներառենք։ Եթե իմացեք, եթե դա կրճատվի, օրինակ այն հիմնարկներում, որ ցածր է աշխատավարձը, եւ այդ պրեմիան ինչ որ մարդություն, այդտեղ այդ մարդիկ կարող են չաշխատել, դրան մասնավոր սեկտոր։ Եվ այս առումով պետք է մենք հնականաբար վերանայենք քաղաքականությունը, եւ դա իշխանության առաջին մարտահրավերն է։ Մենք էլ որպես ընդդիմություն ասում ենք, ուշադիր ենք լինելու եւ ուշադիր ենք եւ հետեւում ենք։ Էլի կամ Երևանի քաղաքապետանի, օրինակ եթե չներ մեր խմբակցությունը, այդ ցուցակները չէին հրապարակում, եւ նայած 6 օրյա ժամկետում պետք է հրապարակել քաղաքապետը, մեկ ամիս օրենքի խախտում խոսք է դրել որ հրապարակի ուսումնասիրեն նաեւ այդտեղ առաջարկներ դիմել։ Այո, ի՞նչ հարցեր։ Պարոն Մարտիրյան, երբ շատ եք դատում, որ նախկինում բանակից խոսակցումներ բավականին մեծ թիվ էին, հիմա հաշվի առնելով, որ իշխանություն է փոխվել, հիմա արդեն չեն խոսակցում, իսկ սիրով ծառում, թե կա ինչ պետք է ինչ-որ բան շահկի, ինչ-որ ծրագիր նշատվի, որով իսկապես բանակում։ Ես տվյալներ չունեմ, թե այս պահին խոսակցողների թիվը ավելացել է, թե նվազել։ Մի բան ակնհայտ է, որ բանակ պետք է գնալ առաջինը հայնասի կրկնելով, երկրորդը քաղաքացիական պարտ ու քաղաքացիական գիտակցություն ունենալով, եւ երրորդը բանակը չպիտի լինի որևէ տեսքով սանկցիա քաղաքացու համար, որ նա ստիպված գնա, այսինքն նա պետք է գնա բանակ երկու իմ նշած կոմպոնենտները կյանքի կոչելու, եւ երրորդը նաեւ իր կյանքի մի հատվածը այդ ճանապարհով անցնելու համար։ Ես ինքս երկու տարի ծառայել եմ բանակում, հպարտ եմ դրա համար, եւ եթե ետ նայեմ եւ մտածեմ, որ այդ երկու տարին ես ծառայած չլինեի,
ես ինձ չէի պատկերացնի այնպես ինչպես որ կա։ Ես չէի լինի այն, ինչ որ ես այսօր կա։ Գիտեք, մյուս կողմից կա այո անարդարություն, օրինակ որ ինչ որ մեկը չի ծառայել իր կոտարիքին է, նա 2 տարի ավել է սովորել, ավել լեզուներ գիտի ավելի շատ, կամ չի դեմ ինչ որ այլ բան արել, քեզանից առաջ է։ Կա այս խնդիրը եւ միշտ է եղել։ Բայց ես ծառայելով հանդերց որևէ անգամ որևէ վարքյան չեմ մտածել, որ այն որ չծառայի կարող ավելի լավ։ Եվ պետք է նաև մենք օրինակ ծառայենք, օրինակ պետական բոլոր բարձրաստիճան պաշտոնյաները։ Եթե իրենք չեն ծառայել իրենց երեխաներին, գոնե պետք է ավարտեն բանակ, որ բոլորը իմանան, բանակը բոլորին է։ Բանակը չպիտի լինի գյուղացիա բանվորական բանակ, այսինքն պետք է այստեղ գնան միջին խավի, հարուստ խավերի ներկայացուցիչները եւ որը պետք է հավասար լինեն օրենքի առջեւ։ Նաև գիտեք, որ Հուսար Հայաստան խմբակցությունը առաջին նախաձեռնություններից է ներկայացվել, դա բանակից խուսափողների այս պահին հետախուզման մեջ գտնվողների այս նախագիծն է, որ մենք կարծում ենք, որ պետք է շարունակել այն հիմա, որովհետև հարյուրավոր մարդիկ այսօր էին սպասում են այդ օրենքի ընդունմանը, որ կարողանան վերադառնալ հայրենիքին։ Եվ բնականաբար այդ վերջին փոփոխություններով նաև թանկացվեց այդ գումարը, եթե հիշում եք 1.8 միլիոն դրամ էր դարձավ 3.600.000 դրամ։ Այսինքն այս առումով մի կողմից ասում են, որ այո, չի կարելի բան, բայց ովքեր որ արդեն 27 տարին լրացել են, դրսում են, մենք պետք է նրանց խնդիրը լուծենք։ Բայց դա վատ ազդակ չէ նոր զորակոչիկների համար, ոչ թե դրանք չեն մտածեն գնան արդեն։ Ես չեմ կարծում, որ մեկը, որ այսօր 18 տարեկան է, մտածում է, որ փախնի եւ 9 տարի հախած մնա, որ հետո գավը ճարի ազատ։ Դա նույննա, որ ասում էին, այ եթե Եհովայի վկաներին այլ ընտրանքային ծառայություն թիլտանք, բոլորը կդառնան Եհովայի վկա։ Տեսակ, որ բոլորը չդարձան Եհովայի վկա։ Այսինքն մարդիկ որոշակի հանգամանքներից ելնելով, չգիտեմ, երեխա հասակում ծնողները տարել են Հայաստանից դուրս, տարբեր հանգամանքներ, ինչ որ բուհեն ընդունել սովորել են, եթե ընդհատեին չէին կարող գնալ շարունակել են։ Եվ 27-ը լրացել է պարզվելով, որ այդ մարդը հետախուզման մեջ այդքան ժամանակ եղել է արտերկրում եւ այո, իր պարտքը չի տվել պետության բանակի եւ հայրենիքի հանդեպ։ Բայց հիմա հնարավորություն ստեղծենք գան վերադառնան եւ Պահեստազորում հարվանդ։ Վերջին հաշվով եթե կաս մարդի դառնում են Պահեստազորի զինվորներ եւ աստված մի արած է պատերազմական պայմաններում բոլորս, ես էլ հիմա Պահեստազորում բոլորս մեզ ամրակցված ձենք ստանալու ենք եւ դառնալու ենք։ Հիմա ինչ այդ մարդկանց ասենք, չէ մնացեք այդպես փախած մնացեք։ Մեր Պահեստազորներ, մեր Պահեստազորներ մի համալրեք։ Պարզա որ կարևոր քննարկում է, այլ դա բացել է դեպատը հասկանալ ապագայի համար ինչ լուծումներ տա, բայց այսօր 27 տարին լրացածների համար խարցում եմ պետք է լուծումը շարունակի։ Բայց այլ խնդիրներ չի առաջացնի, եթե 27 տարեկան արդեն գան եւ սկսեն ծառայել։ Չեն ծառայել, գալիս են Պահեստազորում հաշվառվում են եւ քրեական հետապնդումը դադարեցվում։